Արմեն Մանասյան, մի փոքր Արմեն Մանասյանի մասին, Տաթևիկ ջան։ Նշեմ, որ Արմենը շատ երկար ժամանակ է զբաղվում է սպորտով, ես գրեթե 4-ից 5 տարի ինչ ճանաչում եմ Արմենին, շատ լավ մարզիկ է։ Այո։ 10 տարի է զբաղվում է սպորտով, կամեկով։ Այո։ Եվ հենց ամենասկզբից է եղել է Ռազմիկ Ղուլինյանի մոտ, վերջին մի քանի տարին է ինչ մարզում է Ռոման Սետրակյանի մոտ։ Ես Արմեն Մանասյանն եմ, մարզիչ ցե Ռոման Սետրակյանը, մասնակցել եմ Ղուլինյան սպորտ մենեջմենտի կազմակերպած պրոֆեսիոնալ մրցաշարին, պատրաստվել եմ շատ լավ, խոստանում եմ դիտաժան մենամար։ Ես Ռոման Սետրակյանն եմ, ներկայացնում եմ Ղուլինյան սպորտ մենեջմենտը, Արմեն Մանասյանի անձնական մարզիչը, պատրաստվել ենք Ղուլինյան սպորտ մենեջմենտի կազմակերպած պրոֆեսիոնալ մենամարտին։ Մենամարտին պատրաստվել ենք շատ լավ, Արմեն Մանասյանը իր ուժերը ցույց կտա ռինգում։ Արմեն Մանասյան, քանի տարեկան է Տաթևիկ ջան? 16 տարեկան է Արմենը։ Այո։ Իսկ հիմա նրա հակառակորդն է Կապուտ Անկյունը կներկայացնի Այկի Կենդո Կարատեի Ֆեդերացիայի մասնակից Էրիկ Բաղդասարյան։ Էրիկ Բաղդասարյան, Այկի Կենդո Կարատե, ահա նրանց նա դուրս է գալի իր մարզիչի և օգնականի հետ, Էրիկ Բաղդասարյան։ Տաթևիկ ջան, կխնդրեմ կամեկի կանոնները ներկայացնես և սկսենք մենամարտը մեկնաբանել։ Կամեկ կանոններով մենամարտը տեղի ունենում կանգ դիրքում, ձեռքերով և ոտքերով աշխատանք, կածնկով հարված, սակայն կլինչ բռնվածքից թույլատրվում է 1 հարված, չկա արմունկով հարված, գետնի նկատ ժամանակ չկա հարված։ Ահա, ահա, մեր կանոնները 3 ռաունդ, 3 րոպե։ Այո, պրոֆեսիոնալ մենամարտերը կամեկի այդպես են, իսկ եթե վարկանշային գոտու մենամարտ է 5 ռաունդ 3 րոպեից։ Այո, 16 տարեկան տղաները մեզ կցուցադրեն մենամարտ, որը դեպի մեծ ռինգեր նրանց կուղեկցի։ Ահա, ռեֆերիի մասին մի երկու խոսքով ներկայացրու։ Ռեֆերին Նվեր Թորոսյանն է, ներկայացնում է Հայաստանի Մուայ Թայ Ֆեդերացիան, շատ լավ մրցավար, շատ լավ մարզիչ, շատ լավ ընկեր։ Այո, շատ լավ։ Դե ինչ, մենամարտը սկսված է, ահա, տեսնում ենք, ոտքի հարվածով մի անգամից սկսեց Կարմիր Անկյունը և պաշտպանվեց նրանից Կապուտ Անկյունը, միավոր չթողեց։ Այո, նշեմ, որ Արմենը ավելի շատ կարելի ասել սիրում է և շատ լավ տիրապետում է ոտքի աշխատանքները, նա նաև մենամարտել է մուայթայի կանոններով։ Այո, այո։ Եվ գրեթե բոլոր մուայթայի մենամարտող կանոններով մենամարտերում հաղթող է ճանաչվել Արմենը։ Այո, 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 տեսնենք նրանց մենամարտը, նրանք առաջի ռաունդում են և փորձում են միմյանց ճանաչել, ան ոտքի հարվածներ։ Այո, բաց հարված խփեց և ռեֆերին նրանց զգուշացրեց դրա մասին և շարունակում ենք մենամարտը։ Այո, տեսնենք թե ինչպես կընթանա մենամարտը։ Այո, հետ շաշվեց եւ ձեռքի հարվածներ, բայց այո, ձեռքի հարվածները հասան նպատակին։ Այո, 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 աչ աչ հարվածից նա, նո, կարելի ասած սայթակեցել, սայթակեց եւ ընկավ, դրա համար ոչ հաշիվ բացվեց ոչել։ Այո, ձեռքի ուժգին հարվածներ, բայց դեռ տղաները բաց հարվածներ են խփում, դրա համար միավորներ չունեն։ Այո, կարող են միմյանց վնասված հասցնել, սակայն դա միավոր չէ, պետք է գեղեցիկ հարվածները հասնեն նպատակին։ Այո, այո, ահա, տեսանք գոնգ, լսեցին գոնգի ձայնը և նրանք անցան անկյուններում, ահա տենում ենք Ռոման Սետրակյանի, ճիշտ է, այո, Ռոման Սետրակյանն է, հիմներկապային Արմեն Մանասյան այնտեղ է մարզում և տեսնում ենք Այկի Կենդո Կարատեի Ֆեդերացիայի մասնակիցներին, ահա,
Ահա նրանք նրան ցուցաբերում են ցուցումներ երկրորդ ռաունդի համար ու այսօր կուզեի միջ 2021 թիվը ավարտելը մի երկու խոսքով ձեր ծրագրերից ունեք միջև նոր տարին ինչ որ միջոցառում որ պատրաստվում եք թե արդեն պատրաստվում ենք մյուս տարվա միջոցառումներին ոչ ունեմ մենամարտ ամսի 24-ին դեկտեմբերի 24-ին որը տեղի ունենալու Խափան քաղաքում Կապանում այո Կապան քաղաքում է տեղի ունենալու մենամարտելու MMA կանոններով սա իմ առաջին մենամարտը MMA կանոններով Տաթևիկ Խաչատրյան Կապան քաղաքում իսկ Կապան գնալը ճիշտ է որ կարելի է դեռ իհարկե դե տեսնենք ինչ մենք հետևենք քեզ անձամբ կլինենք քո կողքին իսկ մենամարտելու ես Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչի հետ թե չէ հակառակորդս լինելու է Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկ այո այո ողջունում ենք Կապանին եւ շարունակում ենք երկրորդ ռաունդ Երկրորդ ռաունդ գոնգը հնչեց, ահա արդեն նրանք ծանոթացել են առաջի ռաունդում ու ավելի մասնագիտացված մոտեցում տվեցին երկրորդ ռաունդը սկսելուն։ Բաց հարված խփեց մեր կարմիր անկյան մարզիկը, բայց ուժգին չէր եւ դիպուկ չէր, դրա համար էլ շարունակվեց մենամարտը, մարզիկները փորձում են երկրորդ ռաունդում միավորներ վաստակել։ Այո, երկուսն էլ շատ են ուզում հաղթել, երևում է որ պայքարը շատ մեծ է։ Այո, իմ կարծիքով առաջի ռաունդում ոչ մեկ տենց լիարժեք հաղթանակի չգնաց, հավասար է։ Ավելի հավասար է, միմյանց ճանաչեցին, կարծես պրոֆեսիոնալ մարզիկներ լինեն վաղուց։ Այո, միմյանց լավ հետախուզեցին երկրորդ ռաունդում, սակայն արդեն ուզում են հաղթող ճանաչվեն։ Պետք չէ վրազել, քանի որ դիմացը դեռ երկու ռաունդ կա, դրա համար պետք է կարողանալ մասնագիտացված ձևով։ Ահա նա ոտքերով ուզում էր խաբ ստար հակառակորդին, բայց շատ բաց է կպնում։ Երկրորդ համար է Արմենը աշխատում, սակայն հետ քաշվելով նա միանգամից հակագրում է եւ ձեռքի հարվածները հասնում են նպատակին։ Միշտ երկրորդ համարը կարում է տեսնել ամեն ինչ, այո, ցնցող հարված։ Այո, ուղի հարվածը գլխին։ Լավ, լավ հարված էր կպավ գլխին։ Դա միավոր էր արդեն, բայց դե ամեն ինչ արջևում է։ Այո։ Տեսնենք թե ինչպես կանցնի։ Գրուեց Արմենը, սակայն պաշտպանվեց հակառակորդը։ Այո։ Արմենը շատ վստահ է մենամարտում, կարծես նրա մոտ հաշված է։ Ահա նրանք սպորտային դաստիարակության կանոններով ելնելով ձեռ տալով սկսեցին։ Այո, միմյանց հարգելը շատ կարևոր է թերրինգում, թերրինգից դուրս։ Այո։ Ահա, պաշտպանվում է Արմենը եւ ձեռքով միանգամից հակագրում։ Այո, գոնգ, վերջացավ երկրորդ ռաունդը, երկրորդ ավարտված է։ Ահա, երրորդ ռաունդն են նրանք մենամարտում։ Ռինգում են Կարմիր անկյուն Արմեն Մանասյան, Ղուլինա Սպորտ Մենեջմենթ ներկայացնող եւ Կապուտ անկյուն Էրիկ Բաղդասարյան, Այկիկենդո կարատե։ Տեսնենք թե ինչպես կընթանա մենամարտը։ Այո, էլի, էլի հարվածներ ոտքի եւ ձեռքի, բայց մի քիչ այնոր հավասարակշռված չեն այս հարվածները, դրա համար էլ ինձ թվում է միավորներ չվաստակեց մեր Կապուտանկյան մարզիկը, բայց դե հարվածները կատարում է, բայց չի տեսնում հասնում է նպատակին թե չէ, ոնց որ պարապունք լինի, կոմբինացիան անի եւ վերջ։ Դրա համար նրանց դեռ կա աշխատելու հնարավորություն, դեռ երկար ճանապարհներ ունեն։ Այո, նրանց ցանկանում ենք ավելի բարձր ռինգեր, ավելի ճանաչված տեղեր դուրս գան։ Այո, Իրոք Արմենը աշխատում է երկրորդ համար։ Այո, սակայն պաշտպանությունից հետո կարող են ձեռքի հարվածները հասան նպատակին։ Այո, Էրիկ Բաղդասարյան, որը ներկայացնում է Այկիկենդո կարատեն, նա համար մեկ է աշխատում, բայց կարծես միավորներով ավելի քիչ է վաստակում, բայց դե նրա հարվածը հասավ նպատակին, հաշիվ բացեց մրցավարը Արմենին։ Հաշիվ բացվեց նույնիսկ։ Այո, դիպուկ հարված բաց թողեց։
Ահա, շարունակում ենք մենամարտը։ Պատրաստ է Արմենը մենամարտին։ Պետք է հիմա փորձի Արմենի իր միավորը հետ բերել, որպեսզի հաղթանակը չտան հակառակորդին։ Այո։ Այո, Տաձևիկ։ Միավոր հետ բերելու համար պետք է հասնել հարվածի։ Այո։ Երկրորդ համարով լինելով կողային ձախ հարվածով։ Այո, եւս մեկ հարված։ Այո, գոնգ, գոնգ, գոնգ։ Բայց Կապուտանկյան մարզիկը կարծես հաշիվացվեց նորից Կապուտանկյան մարզիկի վրա։ Հաշիվացվեց, որովհետև աչ դիպուկ հարվածը լավ կպավ, կարելի ասել, որը ցույց կտանք մենք ավելի մարզիչները համաձայն չեն մրցավարել, սակայն սխալ են, քանի որ իրենց տարիքում հնարավոր է նման հարվածներից հաշիվ բացել։ Իհարկե, իհարկե, քանի որ պետք է վիճել մրցավարին ու պետք է կարողանան ճիշտ հավաքված մենամարտ անեն, բայց ասեմ, որ Այկիկենդո կարատեի ֆեդերացիայի անդամն է Լերիկ Բաղդասարյանն էլ մեկ հատ դիպուկ հարված ունի, որը հաշիվ է բացվել, կարելի ասել նրանց հաշիվը 1-1 է այդ հարցում, բայց 3 ռաունդում միավորներով թե ով կհաղթի, դա կասի դատավորական կազմը։ Ահա, այո, տեսնենք ինչպես կլինի, քանի որ մրցավարները նայում են որպես նրանց մենամարտող մարտիկ չեն նայում, ով որ ֆեդերացիայից է։ Էքստրա ռաունդ, այսինքն 4-րդ ռաունդ, այո։ Այո, 4-րդ ռաունդ ավելացրեցին միանգամից, քանի որ նրանց հաշիվը կարելի ասել 1-1 է։ Այո։ Ահա, գրողը Արմենը պաշտպան հոգնել են մարզիկները արդեն։ Ահա, ահա, ահա ռեֆերին խիստ զգուշացրեց, որ գլուխդ բարձր պահի։ Ահա, տեսնենք թե ինչպես կշարունակի։ Ահա։ Դիրքը շատ լավն է Կապուտանկյան։ Low kick հարված, լավ հարված, բաստովես, սակայն ձեռքի հարվածները, այո։ Օ՜, Արմենը լավ ոտքի հարված բաստողեց, հաշիվը բացում է մրցավարը, հարվածեց եւ Կապուտանկյան մարզիկը դիպուկ հարված կերավ, բայց շարունակվում է, տեսնենք թե ինչպես կանցնի։ Նշեմ, այս մենամարտից ծնկի հարված բռնած չի կարելի, չի կարելի, մեկ հարված կա ծնկի, նաև այս մենամարտից առաջ նշեմ, որ Արմենը մարզումների ընթացքում շատ լուրջ հարված էր բաց թողել, ահա, եւ կարելի ասել վնասվածքով մենամարտում այս մենամարտը եւ շատ լավ է։ Դենենք ինչ կլինի։ Այո, այո, կարողանում են նման մենամարտ վարել։ Այո, դիտողին արդեն չի հետաքրքրում ինչա կատարվի, բժշկական օգնություն է ցուցաբերում Այկիկենդո կարատեի մարզիկին Էրիկ Բաղդասարյանին, իսկ Արմեն Մանասյանը հանգստանում է Սպիտակ անկյունում։ Ահա, ահա, վնասվածք է ստացել կարծես հակառակորդը, կանգնացնեն կամ կշարունակեն, քանի որ ավելի լավ է այսպես շարունակել դաթարացնել մենամարտը, քանստե այո, նրանք շարունակեցին, այո, կներեք, իհարկե նրանք շարունակեցին, մարդը գրում է, նկատել է, որ հակառակորդը վնասվածք ունի, գրում է, այո, այո, Էրիկ Բաղդասարյանին ողջունում եմ, որ այսքանից հետո փորձեց շարունակի, այո, սա շատ մեծ կամքի ուժը, այո, հիանալի, ամեն վարքյան կարծես նրան մի բանի կարիք ունի եւ նրան հասցնում են ամեն ինչը օգնեն։ Ահա, տեսնենք։ Էրիկ Բաղդասարյան, Արմեն Մանասյան։ Այո, Արմենը կեղեցիկ ձեռքի հարվածները կատարեց։ Միավոր վաստակեց։ Ահա, նպատակին է հասնում ձեռքի հարվածները։ Էրիկը կարծես բաց հարվածները միշտ խփում, բաց հարված դա ձեռնոցի մեջով է կպնում նրա հարվածները։ Այո։ Ոչ մասնագիտացված հարվածները դրա համար ցնցող հարված չեն ստանում եւ միավոր չի մնաց 10 վարկյան ընդամենը այս մեր գեղեցիկ մենամարտին ընթացքում ինչ կլինի, այո, լոգիկ, օ, ստոպ, տղաներ, ստոպ, պետք չէ վիճել, դե ինչ, տեսնենք թե 4 ռաունդի ընթացքում ով է հաղթել, իմ կարծիքով թեթև ամփոփենք, իմ կարծիքով 2-1, հա, 2-1 հաղթեց Կարմիր Անկյունը, իմ կարծիքով, այսինքն 4 ռաունդի ընթացքում Արմեն Մանասյանը միավորներով առավել էր, թեկուզ նրանք երկուսն էլ նակդաուն ունեն արդեն առած, բայց Արմենը ուներ 1 նակդաուն, իսկ Էրիկը ուներ 2 նակդաուն, դա մեծ առավելություն է պրոֆեսիոնալ ռինգում, տեսնենք
Իսկ թե ով հաղթեց, դատավորները կորոշեն։ Այո։